Բարի օր, հանրային ռադիոյի եթերում առանց թողարկի հաղորդաշարի հերթական թողարկումն է, ես Լևոն Սարդարանն եմ, այսօր իմ զրուցակիցն է Restart հիմնադրամի ծրագրերի համակարգող Յուրի Մովսեսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մովսեսյան, վերջին 2 օրվա ընթացքում նկատում եմ այսօր եւ 3 տեղի ունեցան իրադարձություններ, որոնց մասին առանձին առաջարկեմ զրուցենք։ Առաջինը դա Երևանի նախաձեռնությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյան, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հեռախոսազրույցն էր, որ բավական տարօրինակ տպավորություն թողեց վերջին արդյունքում, որովհետև որքանով որ կարելի էր հասկանալ պաշտոնական տեղեկատվությունից վարչապետը զանգել էր նախագահին առաջարկելով վերանայել դիրքորոշումը կապված Հայաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցների հետ, ի պատասխան Ռուսաստանի Դաշնության նախագահը ասել էր հանրաքվե արեք, գնում եք ԵՄ, թե մնում եք ԵԱՏՄ-ում։ Հիմա սա ինչի մասին էր այս հեռախոսազրույցը եւ ինչի մասին է Կրեմլի այս դիրքորոշումը։ Իրականում կարելի է այստեղ նաև հիշատակել ապրիլին տեղի ունեցած հանդիպումը, ու այդ ապրիլին տեղի ունեցած հանդիպումը ինչ որ չափով նախերգանք էր, թե ինչ է սպասվելու առաջիկա ամիսներին, որովհետև մենք եթե դա միակ եզակի հանդիպումն էր, երբ որ առաջին դեմքերի մակարդակում Հայաստանի եւ Ռուսաստանի ներկայացուցիչները այդպես բաց խոսում էին խնդիրների մասին, ու արդեն իսկ ոնց որ կարելի էր զուտ բաց աղբյուրներից ելնելով վերլուծություն կատարել, թե հայ-ռուսական հարաբերությունները ինչ փուլում են գտնվում, կարելի ասել ապրիլից հետո ոչ թե բան չի փոխվել, այլ իրարից ավելի հեռացում ենք տեսնում, այսինքն ըստ էության Պուտին-Փաշինյան հանդիպումը, որ նախատեսվում է շատ մոտ ապագայում տետ-ա-տետ ոչ թե զուտ հեռախոսազրույցով, ըստ էության չի կայանալու, որովհետև դա կկայանա մի պարագայում, երբ որ Հայաստանը այսպես մի բլանկի վրա լրացված փաստաթղթով բոլոր կետերով կկատարի ռուսական կողմի պահանջները, ու կարծում եմ հենց այդ բլանկի առաջին սեց կետը երկաթուղու հարցն է։ Իմ կարծիքով այն ինչի մասին խոսում է այդ հրապարակային քարոզչական դաշտում ավելի շատ հենց քարոզչական ինքը շերտն է, այսինքն խոսել Եվրամիության մասին, ԵԱՏՄ-ի մասին եւ այլն, բարձր է որ այստեղ ավելի շատ խոսում ենք ուրիշ հողի վրա տեղի ունեցող գործընթացների մասին, առաջին հերթին երկաթուղու մասին, ու հետաքրքիրն այն է, որ նաեւ զուգահեռ հենց այդ ոլորտում տեղի ունենում զարգացումներ։ Մենք այս օրին տեսանք ու նաև դրանից առաջ տեսանք Կարս-Գյումրի երկաթուղու հնարավոր վերաբացման մասին, ու ես պատահական չեմ համարում, օրինակ Հայաստան-ԱՄՆ համապարփակ ռազմավարական գործընկերության փաստաթղթում դրան հղում կար, ու այդ հղումը վերաբերում էր հենց թրիփի համատեքստում։ Մենք Հայաստանում այդ մտահոգությունը ունենք, որ թրիփը այն տեսքով, այն երկարությամբ որ կա, չի բավարարելու Հայաստանին, եւ Հայաստանին կարող է միայն մեկ կերպ ամբողջովին բավարարել, եթե թրիփը օրինակ Նախիջևանով եւս մեկ անգամ մտնի Հայաստան, եւ այդ դեպքում կխոսենք արդեն Հայաստանի լուրջ պոտենցիալի իրացման մասին։ Հիմա այս իմաստով Ռուսաստանը շատ լավ հասկանում է, որ եթե Հայաստանը երկաթուղու թեման կարողացավ կարգավորել, այսինքն ռուսական կոնցեսիան վերցնել, ինչ որ այլ բանաձևով, չգիտեմ, կարող է լինել ազգայնացում, կարող է լինել այլ երկրի օպերատորի հանձնում եւ այլն, դա նշանակում է, որ կոպիտ ասած Հայաստանի օդերը բացվում են։ Սրան գումարած զուգահեռ ուրիշ գործընթացներ կան, օրինակ Հայաստան-Իրան երկկողմ հարաբերությունների համատեքստում հետաքրքիր է Իրանը, ասենք, շատ լարված միջավայրում է հիմա, այսինքն փաստացի երկիրը պատերազմական միջավայրում է, ոչ պակաս, ինչպես Ռուսաստանն ու Ուկրաինան, չնայած այնտեղ ոչ կոնվենցիոնալ, ոչ ավանդական ձևի պատերազմ է տեղի ունենում, բայց պատվով պատերազմ են վարում ու չեն մոռանում նաև տարածաշրջանային կարևոր զարգացումները, ու այս մեզ համար շատ կարևոր ուղերձ է։ Իրականում դա նշանակում է, որ այն մտահոգությունը, որ Իրանը կարող է օրինակ ԱՄՆ-ի հետ կարելի արդեն ասել պատերազմի մեջ գտնվելով մոռանալ ռեգիոնը, ասելով որ ամեն ինչ այստեղ, չարաչար կարելի ասել սխալվում ենք այդ կարծիքի մեջ, ու արդեն խոսում է գազի մատակարարման մասին։ Կրկին պարզ է, որ օրինակ եթե այսօր քաղաքական որոշում կայացվի, մեկ ամիս հետո չենք ունենա արդեն իսկ հողի վրա այդ ենթակառուցվածքներ եւ այլն, բայց սա ոնց որ ազդանշան էր նաեւ Մոսկվային։ Այսինքն պարզ է, որ Հայաստան-Իրան բանակցությունները գազային թեմայով չեն վերաբերվում միայն Հայաստանին ու Իրանին, այլ առաջին հերթին նաև վերաբերվում են Ռուսաստանին, որովհետև կներեք, բայց այսօր փաստացի այն գազի խողովակաշարերը, որ Հայաստանում կան, մինչև մեր տուն, որ գալիս է, դրանք բոլորը ռուսական սեփականություն են։ Իսկ Իրանը փորձում է կասկածի տակ դնել ռուսական սեփականության մոնոպոլ դիրքը։
ասելով որ մենք կարող ենք այլ բան առաջարկել, ոնց որ ձեզ ավելի մոտ գազ կա, որը մենք կարող ենք մատակարարել։ Հիմա այս process-ները նկատի ունենալով ու նաև հաշվի առնելով, որ ես չեմ կարծում, որ մոտ ապագայում Հայաստանը անդամակցելու է Եվրամիությանը, ավելի իրատեսական եմ համարում, որ օրինակ ԵԱՏՄ-ից դուրս կգանք եւ կմնանք ոչ ներգրաված որևէ ինտեգրացիոն գործընթացում, պարզե որ Մոսկվայի կոպիտ ասած փորացավը հաստատ Եվրամիությունը չէ կամ ԵԱՏՄ-ն չէ եւ այլն, այլ Հայաստանի ապաշրջափակումն է։ Հիմա քանի դեռ Հայաստանը արկախում է, Ռուսաստանը չի ցանկանում, որ Հայաստանը ապաշրջափակվի։ Միանշանակ, եթե նայենք այս 30 տարիների պատմությունը, օրինակ նույն Ղարաբաղյան կոնֆլիկտը նայենք, իրական Ղարաբաղյան կոնֆլիկտի հանգուցալուծությունը երբ որ նայում ենք, միայն Ղարաբաղի մասին չէ, միայն Ղարաբաղի մասին չէր խոսակցությունը։ Միշտ այսպես պոչ է ունեցել այդ կոնֆլիկտը, դա ապաշրջափակումն է եղել։ Խոսվել է օրինակ Մեղրիով ճանապարհի մասին, խոսվել է տարբեր երթուղիներով կապի մասին եւ այլն, նույնիսկ արդեն բանակցային հանգուցալուծումներից մեկում նաև խոսվել է օրինակ Ադրբեջանով, Լեռնային Ղարաբաղով դեպի Հայաստան կապի մասին, այսինքն այս ամենը հաշվի առնելով ռուսական քաղաքականություն մի շատ երկար ժամանակաշրջան, օրինակ կարող ենք միջև սիրիական կոնֆլիկտը համարել, եղել է կոնֆլիկտը սառեցված պահելու քաղաքականության մեջ։ Հետագայում, երբ որ արդեն լուծում էր պետք, կրկին կոնֆլիկտը լուծել, բայց ձեռքը վերցնել Հայաստանի բոլոր երթուղիները, հաղորդուղիները։ Հիմա կոնֆլիկտ չկա, բայց կա արդեն ապաշրջափակման երթուղիների նոր փնտրտուքի հարց եւ Ռուսաստանը կորցրել է այդ մոնոպոլ դիրքը, որովհետեւ կան այլ առաջարկներ։ Օրինակ Եվրամիությունը ասում է մենք սիրելի Ադրբեջան Նախիջևանով ձեր ենթակառուցվածքը կվերականգնենք, բայց միայն մեկ պարագայում։ Եթե այդ ենթակառուցվածքը հետո դեպի հյուսիս Հայաստանով մտնի նորից Թուրքիա։ Մյուս կողմից էլ Ադրբեջանն ասում է, բայց Հայաստանի երկաթուղիները ոնց որ թե իրենցը չեն, Ռուսաստանին են, դուք այսինքն ներդրում եք անում ռուսական ենթակառուցվածքում եւ այս թնջուկը պետք է լուծվի մի օր ու սրան բոլորն են սպասում, անverջ չեն կարող հա մարդիկ սպասել, հատկապես այս Հորմուզի նեղուցի փակման մասով, ռուս-ուկրաինական կոնֆլիկտի մասով, կարելի է բոլոր երթուղիները այսօր կասկածի տակ են։ Հիմա այս ամեն ինչը հաշվի առնելով ես կարծում եմ հայ-ռուսական խոսակցությունը մի հատ մեծ խոսակցության մի մաս է եւ ավելի շատ վերաբերում ոչ թե ԵԱՏՄ, ԵՄ դիլեմային, ավելի շատ կոնկրետ հողի վրա այս տեղի ունեցող ապաշրջափակման։ Երեք ռուսները մի ասացվածք ունեն, որ խիստ ռուսական է, եւ եթե թարգմանենք, ասում եթե չես կարողանում կանխել անկարգությունները, գլխավորիր դրանք։ Հիմա ի՞նչն էր խանգարում Ռուսաստանին այդ հիմա արդեն ռուսերեն բառը օգտագործեմ, կիպիշը կանխել, եթե չի կարողանում գլխավորել այն, այսինքն նույն հարավկովկասյան երկաթուղիներով մասնակցել տարբեր ծրագրերի, այսինքն ըստ էության չկորցնել վերահսկողությունը գործընթացների նկատմամբ, որտեղ այս ճանապարհով եթե մենք գնում ենք, այսինքն Հայաստանի նկատմամբ պարբերական, չընդհատվող, շարունակվող եւ մեծացող պատժամիջոցներ, ի վերջո ընդ որում իմ մոտ տպավորություն է, որ պաշտոնական Երևանը գոնե կարող է մեծամիտ հնչի զուտ հայերին վերագրվող մեծամասնություն որպես իմ ասածը որակվի, որ Հայաստանը փորձում է անընդհատ Ռուսաստանին ասի ժողովուրդ, այդ սխալները մի արեք, որովհետև մենք էլ ունենք ինչ-որ հաղթաթղթեր, որոնք չենք օգտագործում, բայց կարող ենք։ Օրինակ նույն կոնցեսիոն կառավարումը, 102-րդ ռազմական բազան, կարող եմ շարունակել, էլի կան կետեր։ Իրականում դա նույնպես բխում է մեր շահերից, որ մենք ոչ թե ինչ որ ուլտիմատում դնենք կամ ասենք, եթե դուք այսպես վարվեցիք, մենք էլ այսպես կվարվենք, դա նույնպես բխում է մեր շահերից այդ մարտավարությամբ առաջ շարժվել։ Ուղղակի, ինչպես դուք նշեցիք, Ռուսաստանը ոնց որ այդ ազդանշանները չի հասկանում կամ իմ կարծիքով գերագնահատում է իր ռեսուրսները, որովհետև ինչպես մեկ շաբաթում Կիևն էին գրավելու, նույնիսկ մտածում են, որ դե շուտով ռուս-ուկրաինական կոնֆլիկտը կհանգուցալուծվի մեր ուզած ցանկացած ձևով եւ մենք կվերադառնանք հարավային Կովկազ եւ այն ինչ որ եղել 2020-21-ին այն նույն ձև կսկսենք վերաբերվել, բայց ոչ միայն Հայաստան, այլև Ադրբեջանը նույն լեզվով չի խոսում այսօր Ռուսաստանի հետ, օրինակ երբ որ Ալիևի խոսքն ենք լսում ընդհանրապես, ինչպիսին պետք է լինի ռուս-ադրբեջանական հարաբերությունը, նրա մասին չէ, որ օրինակ չպետք է ընդհանրապես լինի փոխգործակցություն եւ այլն, ուղղակի ասում է իրավիճակ է փոխվել եւ մենք այլևս պետք է գործընկեր եւ գործընկերների միջև հարաբերություններով ընթանանք, այլ ոչ թե նախկինում ինչպես օրինակ սովետական միության ժամանակ եղել, դրանից հետո եղել եւ այլն եւ այլն։ Բայց իմ կարծիքով ինչ վերաբերում է թե
Ռուսաստանը ինչու այդ իր ձեռքը չի վերցնում, որովհետև մի քիչ երկարաժամկետ եթե նայենք հարցին, պետք է որ Ռուսաստանը կարողանա, այս վերահսկողական լծակները օգտագործի, այս ապաշրջափակման գործընթացի վրա կանգնի, կոպիտ ասած։ Եթե սկզբից սկսենք, որ նախ այդ երբ որ հարավկովկասյան երկաթուղի մենք հանձնել ենք Ռուսաստանին, ռուսների նպատակը չի եղել դա զարգացնել։ Այն պայմաններում, որ նրանք վերցրին 2008-ին, դրանք վերցրել են Երևանից մինչև Շողակաթ, մինչև հիմա 6-7 ժամում են հասնում։ Այսինքն Շողակաթ շրջանը այդ ավելի են վատացել։ Երթուղիներ կան, որոնք օրինակ Ֆիոլետովի այդ հատվածում վերցրել են ընդհանրապես քանդել են։ Այսինքն տեղեր կան նույնիսկ ոչ միայն ոչ թե բարելավել են, այլ հակառակը վատ թարացել է վիճակը։ Իսկ հիմա կարծում եմ ուղղակի էլի այդ նույն այտենց հետահայաց նայելով իրերի դրությանը իրենք էլի կրկին նույն տրամաբանությամբ են առաջ շարժվում, այսինքն իրենք հույս ունեն, որ կկանխարգելեն Հայաստանի միջոցով միջին միջանցքի կառուցումը կամ նոր երթուղու լինելը եւ կկարողանան կոնֆլիկտից հետո ռուս-ուկրաինական կոնֆլիկտ կրկին պահպանել իրենց մոնոպոլ դիրքը այդ միջին միջանցքի ուղղությամբ, որովհետեւ Միջին միջանցքը ոչ թե միայն Չինաստանի ու Եվրոպայի կապի մասին, այլև կենտրոնական Ասիայի եւ Եվրոպայի միջև կապի մասին է ու այստեղ նաեւ շահ ունեն կենտրոնական Ասիայի երկրները, հատկապես Ղազախստանը։ Այսինքն ու նաեւ հետաքրքիր նաեւ Եվրասիական տնտեսական միության այդ համատեղ հայտարարությունը դրանով Պուտինը ոնց որ փորձեց չեզոքացնել կենտրոնական Ասիայում, հատկապես Ղազախստանի դերը ինչ որ կերպ Հայաստանին օգնել այս թնջուկը հաղթահարելու իմաստով, որովհետև եթե հիշում եք, խոսվում էր, որ կոնցեսիան կարող է հանձնվել Ղազախստանին եւ կարելի ասել ինչ որ չափով Ռուսաստանը ստիպեց խաղի մեջ մտնել Ղազախստանին, այսինքն ասել, որ դիրքորոշում հայտնել չես կարող, հա, այսպես սուսուփուս լինել ու մի օր կոնցեսիան քո ձեռքերում հայտնել։ Ես կարծում եմ, էլի կրկին այդ հայտարարության առանցքային sense համատեքստը եղել է չեզոքացնել հնարավորինս այս տարածքով, այս ռեգիոնով, գոնե Հայաստանով անցնող երթուղիները։ Այլ ռացիոնալ բացատրություն, թե ինչու Ռուսաստանը չի վերցրել իր ձեռքը այս process-ները, ես ուղղակի չեմ գտնում, որովհետև եթե հիշում եք օգոստոսի 8-ից հետո վարչապետի մակարդակում հայտարարվեց, որ եկեք այս եղած մասերն է դուք կառուցեք։ Կոպիտ ասած կա թրիփ, կառուցեք ձեր մասը եւ դուք ունենաք ձեր փայաբաժինը։ Ես որում ուղիղ կապ Թուրքիայի հետ երկաթգծային տարբերակով։ Ես իրական այն ժամանակ մի քիչ ավելի շատ կարծում եմ, որ սա մարտավարական քայլ է Հայաստանի կողմից, որովհետև իրականում սրա օբյեկտիվ կողմն էլ կա, որ այս հարավկովկասյան երկաթուղիները, որը հանդիսանում է դուստր կազմակերպությունը ռուսական երկաթուղիների, շատ ծանր վիճակում է գտնվում։ Ես կարծում եմ, որ պատերազմը ինչքան հեռվանա ռուս-ուկրաինական կոնֆլիկտում, այնքան իր վիճակը ավելի է վատանում, որտեղ ուկրաինացիք մի բան են հասկացել, պետք է ռուսներին ցավացնել խփելով իրենց լոգիստիկ կարևոր օբյեկտներին, իսկ հիմա փաստացի ռուսները մնացել են Վայլբերիսի հույսին, իրենց լոգիստիկ խնդիրները լուծելու մասով։ Այս երկաթուղին Ռուսաստանում գտնում է շատ ծանր ֆինանսական վիճակում, որովհետև կոպիտ ասած կենտրոնից ասում են պետք է այսինչ $2 միլիարդ վնասով։ Այո, որովհետև կառավարումը ինքնին շատ խնդրահարույց է, այսինքն կարող է կենտրոնը որոշում կայացնել, որ դուք այսինչ ռազմամթերք կլինի կամ այլ մթերք պետք է տանեք, բայց թե ով պետք է դրա համար վճարի, ոչ մեկ չգիտի։ Ու այդ կազմակերպությունը ինչպես Հայաստանում, այնպես է Ռուսաստանում շատ անարդյուն, այսինքն սա էլ օբյեկտիվ կողմն է։ Արդյոք օրինակ Ռուսաստանը այդքան ռեսուրսներ ունի, ցանկությունը մի կողմ դնենք։ Մի խոսքով ինչ ռացիոնալ, ոչ ռացիոնալ պատճառներ է գտնենք, փաստը այն է, որ Ռուսաստանը այս պահին պատրաստ չէ ներգրավել, բայց պատրաստ է ամեն կերպ խանգարել։ Իմ կարծիքով այս բանաձևով է միակ։ Հիմա այս իրավիճակում տեսեք, այսպես կողքից անընդհատ ակնարկների տեսքով, ուղիղ սպառնալիքների տեսքով կլին, որում հիմնականում այդ սպառնալիքները մեր ներսից են գալիս, այսինքն որ քաղաքական ուժերի կողմից այ կտեսնեք, հեսա Ռուսաստանը մեր հետ ինչ անելու կամ ձեր հետ ինչ անելու, նայած ով ասողը, հեսա գազը կթանկանա, այս կլինի, այն կլինի, մարդկանց ընտեղից կքշեն, բա ինչ ենք անելու, տնտեսությունը ազատանկման մեջ հայտնվել, չգիտեմ, տենց վերլուծություններ եմ իմաց սկսել կարդալ նաև, չգիտեմ ինչ թվերի իման վրա է այդ ամեն ինչ արվում, որտեվ վիճակագրական նոր տվյալներ հələ դեռ չունենք։ Այսինքն ինչի հիման վրա են ասում, որ Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.8% է եղել այս տարվա այս ամիսների համեմատ մյուս տարվա նախորդ տարվա համեմատ։ Անդորում եթե հաշվի առնենք նաև այն հանգամանքը, որ Ռուսաստանը հոկտեմբերին պատրաստվում է 500,000 մարդու զորակոչել բանակ, բանակ չէ, ոչ թե պատերազմ են ուզում տանել, այդ ակտիվության ցուցանիշը ենթադրում են, որ հոկտեմբեր-նոյեմբերին էապես կավելանա։
Հաշվի առնելով նախորդ փորձը։ Իրական եթե նայենք 21-ից 26 թվականներ ընկած հատվածը Հայաստանի տնտեսական պոտենցիալի իրացման մեջ ամենամեծ դեր ունեցել Ռուսաստանը ուղղակիորեն կամ ոչ ուղղակիորեն առանց իրենց ցանկությունների կամ ցանկություններով։ Այսինքն եթե նայենք զուտ փաստերը, զուտ 4 թվերը եթե նայենք Ռուսաստանը ուզած թե չուզած նպաստել է Հայաստանի տնտեսական զարգացմանը։ Ու հենց այստեղ է այդ թնջուկը։ Ինչպես է Ռուսաստանը փորձելու Հայաստանի տնտեսական ակտիվության վրա ազդել, եթե նրա քայլերը ավելի են մոտեցնում, օրինակ Հայաստանի տնտեսական կայունության ապահովմանը։ Դրանք գումարած աղագին փող մտավ։ Այո, այս ամեն ինչը իրականում ես նաև սա կա, իհարկե դուք նշեցիք ներքաղաքական հարթությունը։ Իհարկե այս պահին կարծում եմ Հայաստանում գտնվողների համար սա այդքան էլ տենց առավելագույն հարց է, մարդիկ հիմա մտածում են Հայաստանը ավելի լավ է լինի ինքնիշխան ու իրոք ես այդ տրամադրությունը տեսնում եմ, էլի, որ մարդիկ ավելի շատ կողմ են, որ օրինակ Հայաստանը ձմերուկի, ելակի, նարինջի եւ ինքնիշխանության միջև ընտրի ինքնիշխանությունը, փաստացի այդ ազդակը կա, բայց ասել, որ սա չի շահարկվելու ներքաղաքական խոսույթի մակարդակում, դա ուղղակի տենց մոլորություն կլինի, ես վստահ եմ օգոստոսի 2-ին է լինելու Անդրանիկ նիստը ազգային ժողովի, ամբողջ օգոստոս, սեպտեմբեր մենք կտեսնենք բավականին սինխրոն հայտարարություններ, որ այդ տեսեք Պուտինը պահանջում է հանրաքվե անցկացնել։ Այդ իմաստով Դուք հակադարձում եք նրան նշելով, որ դա որևէ կերպ հիմնավորված չէ եւ այլն, իսկ երբ որ Ալիևն է դա ասում, դուք հալու հնազանդ կատարում եք, այսինքն Պուտինի այդ ուղերձները, Զախարովայի խոսքերը, Պեսկովի անընդհատ հայտարարությունները եւ այլն, դրանք նաեւ ինչ որ չափով Հայաստանում ներքաղաքական տրամադրությունների ստեղծման հիմք կարող են հանդիսանալ, բայց կրկին ես չեմ կարծում, որ օրինակ Հայաստանում դա կարող է լուրջ քաղաքական process-ների հիմք հանդիսանալ։ Ինչ որ այսպես ասած, ինչպես ասում են, խոսքի թեման կբացվի, այսինքն ազգային ժողովում 5 րոպեանոց ելույթ ունենալու համար նյութ կարող է հանդիսանալ, բայց որ օրինակ, չգիտեմ, ուժեղ Հայաստան խմբակցությունից մեկը օրինակ խմբակցության ղեկավարը ելույթ ունենա այս թեմայով եւ նշի սրա վնասակարություն, ես չեմ կարծում օրինակ մարդիկ փողոցներն են լցվելու եւ պահանջեն կառավարությունից, որ կամ երկու հանրաքվե արա կամ ընդհանրապես հանրաքվե մի արա։ Ես կարծում եմ կրկին Ռուսաստանում գերագնահատում են այդ ներքաղաքական իրավիճակի վրա իրենց ազդելու կարողության վրա։ Մյուս կողմից չպետք է թերագնահատել, այսինքն առնվազն մենք ընտրությունով տեսանք, որ թերագնահատելն էլ անիմաստ է։ Հիմա տեսեք, իրավիճակ է ստեղծվել, երբ մենք ըստ պատժամիջոցների մեջ ենք, դեռ շրջափակման մեջ ենք, գոնե այսպես 50%-անոց շրջափակում ունենք։ Նույնիսկ մի քիչ ավելի հաշվի առնելով Իրանում տեղի ունեցող իրադարձությունները, հասկանալի է, որ այնտեղից չեն փակել, բայց դժվարացել է լոգիստիկ իմաստով կապը օրինակ Մերձավոր Արևելքի եւ Ծոցի երկրների հետ։ Հիմա այստեղ արդեն բնականաբար իմիջիալոց այն կողմը անընդհատ փաստարկը բերում է։ Ինչ է անում Արևմուտքը Հայաստանի համար։ Արևմուտքը հայտարարեց Եվրամիությունը 1-2 ծրագրի մասին 30 միլիոն, 1-50 միլիոն, 1 եւ այլն, ասում են դա կաթիլ է ծովում ու ոչինչ մեզ Եվրամիությունը չի տալու։ Եվ ըստ էության, տեսեք, ես մի քիչ կդժվարանամ լուրջ կարդալ այս տեքստը, արտաքին հետախուզության ծառայությունը Ռուսաստանի այսօր հայտարարություններ տարածել մեջբերեմ, եթե թույլ տաք, Բրյուսելում չպետք է հույսեր փայփային, որ ԵԱՏՄ-ն կփրկի սուզվող Երևանյան անձնակազմին, պահելով այն ջրի երեսին եւ ֆինանսավորելով Հայաստանի մարաթոնյան լողի մրցավազքը դեպի Եվրամիություն։ Հիմա Ռուսաստանը չի ուզում մեր մարաթոնը ֆինանսավորի, Եվրամիությունը կանի այնպես, որ մենք ջրի վրա մնանք։ Իրականում հենց մեր ներքաղաքական, հասարակական խոսույթում շատ ծայրահեղացված է ընդհանրապես Եվրամիության դերը։ Օրինակ, երբ որ խոսում ենք տնտեսական դիվերսիֆիկացիայի մասին, մի անգամ խոսում են ԱԻՄ շուկայի ստանդարտները եւ այլն։ Ես առնվազն 1-2, նույնիսկ 3 ծրագիր գիտեմ, որ Եվրամիությունը աջակցում է հայաստանյան արտահանողներին ոչ թե զուտ արտահանել ԵՄ, այլ գնալ այդ շուկաներ։ Առնվազն վերջին մի քանի շաբաթների ընթացքում օրինակ ծնեբեկի մասին ենք խոսում եւ այդ բոլորը այդ մարդիկ ովքեր կարողացան ինչ որ արդյունքի հասնել եւ այլն ու արտահանում օրինակ Սինգապուր, ասիական երկրներ, արաբական, նաեւ Եվրամիությունը այդ դեր ունի, այսինքն շատերի մոտ մոլորություն կա որ Եվրամիությունը տենց շատ տենց ինչ որ կարիք ունի հայկական արտադրանքի եւ այլն, բայց Եվրամիությունը կարիք ունի որ Հայաստանը մնա կայուն, այսինքն դիմանա այն ճնշումներին, որ ռուսական կողմից կա։ Եվրամիությունը շուկա 4
այսօրում կարող է սպառել, ասենք Հայաստանի Հանրապետության ամբողջ արտահանում։ Այսինքն տեսականորեն Եվրամիություն ստեղծում է այդ հնարավորությունը, բայց կներեք մեր արտադրողի փոխարեն ոչ մեկ ծիրան չի ծախելու Եվրամիության շուկայում, բայց բոլոր նպաստավոր պայմանները առնվազն այն հայտարարությունը, որ հնչեցին ֆոն դեր Լայենի կողմից, ես ինքս օրինակ եթե ինձ ասեին, ես չէի մտածի, որ այդ կարգի նպաստավոր պայմաններ ստեղծվում, որտեղ այդ նույն պայմանները ստեղծվել են Մոլդովայի եւ Ուկրաինայի համար։ Ես հիշում եմ, երբ որ Հայաստանում խոսում էինք այդպիսի սցենարների մասին, ասում են դե Մոլդովան եւ Ուկրաինան ԵՄ-ին տալու բան ունեն։ Իսկ ինչ է Հայաստանը իրենից ներկայացնում։ Մոլդովանները ինչ ուներ տալու բացի խնձորից։ Դե ասում են, բան, ռուսական կոնֆլիկտով երկիր է, Մերձդնեստր ունի եւ այլն, իրենից մեծ արժեք է ներկայացնում ռուսական կողմի համար։ Իսկ արևմուտքի ամբողջ դարդուցավը ռուսներին ցավացնելն է։ Ասում են, իսկ Հայաստանի խնդրը որն է, որ այստեղ մենք կթրքացվենք եւ այլն, որտեղ արևմուտքը այստեղ Թուրքիան է եւ այլն եւ այլն։ Բայց այդ ինքնավար միջոցները նշանակում է հայկական արտադրանքի, որը արտանվում է Ռուսաստան 80%-ը ինքնավար միջոցներ, այսինքն առանց մաքսատուրքի կարող հայտնվի Եվրամիություն։ Այսօր այդ ռեժիմը օրինակ ունի Թուրքիան, բայց որը ունի համաձայնագիր մաքսային նույնատիպ ռեժիմի մասին։ Հիմա սրանից ավելի շատ ակնկալել Եվրամիությունից այս բանին ուղղակի անհնար է, որտեղ այստեղ արդեն մենք ավելի շատ մենք ինքներս պետք է մեզնից ակնկալենք, որտեղ տնային աշխատանքի ահռելի դաշտ կա, որը ինչ որ չափով կարելի ասել բավարար չի արվում։ Եթե SEPA-ի մասին խոսել արդեն անիմաստ է, որտեղ անընդհատ խոսվում է դրա մասին, որ թերակատարում կա նոր ռազմավարական համագործակցության փաստաթուղթ կա, այսինքն Եվրամիությունը տեսական հնարավորություններ տվել է Հայաստանին շնչելու ուղղությամբ ու այս առումով նաև գազի առումով իրականում երբ որ խոսում ենք հայ-իրանական հարթության մասին, այստեղ կա ԱՄՆ, կա ԵՄ, որոնք սանկցիաներ են կիրառում հենց այս բանին իրանական տարբեր ընկերությունների, իրանական պետության նկատմամբ ու ես sense ինտուիցիայով կարծես թե զգում եմ, որ կարծես թե աշկ են փակելու, եթե Հայաստանը ռուսական հնարավոր հակաքայլերին դիմաց փորձի օրինակ իրանական գազ բերել, ես կարծում եմ ինչ որ լուծում գտնվել, օրինակ գուցե արևմտյան երկրները ասեն ինչ որ մոնիտորինգային խումբ լինի, որը կվերահսկի, որ օրինակ ամեն ինչ ընթացակարգերով է գնում, սև փող չկա եւ այլն եւ այլն։ Մենք էլ դա պետք է հաղորդակցենք իրանական կողմի հետ եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ մնում է ռուսների այդ հայտարարությանը, իրոք մեկնաբանության կարիք, չգիտեմ, ինչքանով կա։ Զախարովան երբեմն, օրինակ, չգիտեմ, ճեպազրույցների ու ասուլիսների ժամանակ ավելի լուրջ պնդումներ է կատարում, քան այդ հայտարարության մեջ էր գրված։ Ահա, հիմա տեսեք, քանի որ Իրանի հետ գազային այդ խնդիրների մասին խոսեցինք, տեսեք, օրինակ երեք այստեղ Արմինե Մարգարյանների զրուցակիցը եւ մենք այսպեսի մի եզրակացություն արեցինք, որ ազդեց օրինակ հնարավոր տեսականորեն հնարավոր է որ օրինակ ինչքան էլ որ պատերազմական վիճակում են այնուհանդերձ այնտեղ որոշակի շփումներ դիվանագիտական կուլիսային գոյություն ունեն գլոբալ հարցերի շուրջ եւ ասենք այդ գլոբալ հարցերի շուրջ մեկի շուրջ պայմանավորվածությունը եղել է այսպեսին մոտավորապես ես չեմ խոչընդոտում TRIP-ին Իրանի կողմից այդ դուք չեք խոչընդոտում որ ես Հայաստանի տարածքով գազով դուրս գամ դեպի ասենք Եվրոպա որում բոլորին ձեռնտու է Ռուսաստանը դժում է Եթե չեմ սխալվում այդ զրույցը լսել եմ ձեր եւ Արմինե Մարգարյանի ես իրականում TRIP-ի մասով այդքան էլ չեմ կարծում որ Իրանը նույնիսկ պատրաստ էր կամ իր սցենարների մեջ կար որ ինչ որ ձևով խոչընդոտելու է TRIP-ի իրականացմանը հակառակը իմ կարծիքով Իրանը դա տեսել է որպես հնարավորություն TRIP-ի մեջ որովհետեւ TRIP-ը ըստ էության հնարավորություն է տալիս նաեւ իր տեսականորեն ասում են որ կարող է միգուցե Իրանի դիրքորոշումը փոխվի արդեն պատերազմի արդյունքում որովհետեւ դեմ չէր մինչև պատերազմը բայց ինձ թվում է TRIP-ի մասով ամենա այսպես իրատեսական սցենարը իմ կարծիքով Իրանի կողմից այն է եղել, որ կոնֆլիկտի ավարտից հետո իրական այն փաստաթուղթն էլ, որ զինադադարի փաստաթուղթ էր կոչվում, հենց այդ կոնտեքստը կար, որ կոնֆլիկտը սառեցվում է, միջուկային զենք եւ այլն մոռանում ենք դրա մասին, եւ Իրանը իր բոլոր հանքահունքային ռեսուրսներով ծառայում է արևմուտքի ինքնաբավությանը։ Մյուս կողմից նաև արևմուտքը սկսում է ներդրումներ իրականացնել, սկսում է ապաշրջափակել Իրան, այսինքն միջազգային ֆինանսական շուկային հասանելիություն է ստանում Իրանը։ Ավելի շատ TRIP-ը որպես հնարավորություն այդ մասով է դիտարկվել, բայց եթե վատատեսական սցենարով ենք դիտարկում, որ եթե TRIP-ը կառուցվի, Իրանը դա կարող է դիտարկել որպես պոտենցիալ թիրախ, այո, կարող է տեսական քննարկումը լինի, որ նույնիսկ վատատեսական սցենարի պարագայում էլ
Իրանը թրիփը չի դիտարկել որպես սպառնալիք, հակառակը դրա դիմաց էլ Հայաստանը կօգտվի իրանական գազից։ Այդ սցենարը ես իրականում հնարավոր համարում եմ, նաև դրա ավելի մեծ կոնտեքստը կա։ Ընդհանրապես Իրանին այս երթուղին Հայաստանով, եթե հյուսիսում ամենավստահելին է թվում։ Եթե նայենք Իրանը ինչպես կարող է օրինակ դեպի Եվրոպա կամ ընդհանրապես էլ այլ շուկաներ դուրս գա դեպի հյուսիս, Թուրքիան եկեք այսպես հերթով Թուրքիան այսպես թե այնպես աշխարհագրական մրցակից է, դա չի փոխվելու երկիր։ Ռեգիոնալ մրցակից է։ Ռեգիոնալ մրցակից է, Ադրբեջանը մեղմ ասած այնքան էլ վստահելի չի Իրանի համար մի շարք պատճառներով, այստեղ Ալիևի անձը կապ չունի։ Ինքը որպես պետություն, որպես պետական կազմավորում խնդիր ունի Իրանի Իսլամական Հանրապետության հետ, այդ իմաստով որպես ու իրականում Հայաստանն էլ մաքուր նստվածքով։ Ու այստեղ այս առումով կա համատեղ պատկերացում նույնը, այսինքն ես այլ հարց Հայաստանի հետ կապված չեմ պատկերացնում, որ երկու կողմեր ունեն նույնական մոտեցում, ինչպես Հայաստանն ու Իրանը, Հայաստանի հարավի ընդհանրապես եւ Իրանի հյուսիսի միջև կապի մասով։ Ես ուղղակի այլ հարց չեմ տեսնում, որ երկու երկրներ Հայաստանը եւ այլ երկիր այդքան նույնական պատկերացում ունեն, ապա շրջափակման կոնտեքստը կլինի քաղաքականը, կլինի ռազմականը, կլինի եթե շատ նույնական, եթե մոտեցումների տարբերություն կարող է լինել, բայց գաղափարական իմաստով մեզ պետք է որ Իրանը մնա ամբողջական, մեզ պետք է որ Իրանը հասանելի դառնա իր հանքահունքային ռեսուրսներով ամբողջ միջազգային շուկային, որտեղ մենք էլ դրանից կարող ենք օգտվել, նույն օրինակ խոսում են նաեւ թուրքմենական գազի մասով, որը արդեն 3 թե 4 տարի է կանգնեցված է կրկին սանկցիաների պատճառով, այսինքն կայուն Իրան, ինքնիշխան Իրան եւ հակառակը կայուն եւ ինքնիշխան Հայաստան, այս երկու երկրների շահից է բխում, որովհետեւ կարելի ասել այս 3 տասնամյակների այդ ռազմավարական հուսալիությունը երկու կողմերում ձևավորել է։ Օրինակ Հայաստանում քանի անգամ իշխանություն է փոխվել, նախ Իրանը երբևէ չմիջամտեց Հայաստանի ներքին գործերին, երբևէ չի հայտարարել որ ունի այստեղ ինչ որ այսպես ավելի լավ տեխնացու ու միշտ դրա մասին հայտարարում իրականությունը այդպեսին է։ Իրանը երբեք չի դիտարկել որ Հայաստանում կարող է ինչ-որ ներքին գործընթացների վրա ազդել։ Նույնիսկ Ծառուկյանի դեպքի մասով, որը էլի ինչ-որ չափով բիզնես կապերի առումով իրենց համար զգայուն հարց է, կրկին իրանք ասացին մենք վստահում ենք Հայաստանի իրավապահ համակարգին։ Այսպիսի փոխադարձ վստահելիություն ունենալ Հայաստանի սահմանների շուրջ, հատկապես ինչպես դուք նշեցիք 50% շրջափակված պայմաններում, մեզ մնում է զուտ հուսալ, որ այս կոնֆլիկտը Իրանի ու ԱՄՆ-ի միջև կգա ինչ-որ մի բալանսի ու ինչ-որ համաձայնություն տեղի կունենա։ Բայց նույնիսկ այդ համաձայնությունների միջև այդ համաձայնությունները տեղի ունեն, մենք տեսնում ենք, որ գործընթաց կա։ Ու այդ գործընթացը կարծում եմ հաղորդակցվում է նաև ԱՄՆ-ի եւ արևմտյան այլ երկրների հետ։ Սկզբունքորեն այն որ արևմուտքը լավ էսպես հավաքական արևմուտք ասենք պայմանական չնայած ինքը այնքան էլ հավաքական չի, բայց ընդհանուր առմամբ ըմբռնումով է մոտեցել գոնե վերջին շրջանում, ասենք Հայաստանի եւ Իրանի հարաբերություններին, երևի բացառություն կարելի անել 19 թվականը, երբ գիշեր Բոլթոնը որ եկավ ըստ էության ուլտիմատումով մտավ Երևան, որ ասեց կամ հայկական կողմը բնականաբար ասեց շնորհակալություն, ստեցություն։ Հիմա ըստ էության ստեղծվել է մի իրավիճակ, որ այ հիմա Իրանը կարող է օգտվել այն բացից, որը առաջանում է Հայաստանում էներգետիկ դաշտում, նկատի բայց դա կարող է հանգեցնել արդեն Իրան-Ռուսաստան այսպես հարաբերությունների լարման, թե չէ։ Չեմ կարծում որ ինչ-որ լարման, այսինքն գործընթացներ են տեղի ունեցել, որ այդ նույն կերպ էլ կարող է Իրանը լարվել Ռուսաստանի դեմ, բայց կարծում եմ Ռուսաստանն ու Իրանը ինչ որ ասենց փոխադարձ ըմբռնում ունեն, որ այս տարածաշրջանում որս ինչ կարող ենք անել, չպետք է հանկարծ նեղանանք իրարից, որ այս բանը դուք իմ փոխարեն արեցիք եւ այլն, որովհետեւ Իրանը նույն կերպ օրինակ ավելի վաղ ժամանակահատվածում 90-ականներից կոնֆլիկտի այտենց թարմ ժամանակահատվածում ուզեցել է ինչ որ միջնորդական փորձեր, բայց հասկացել է, որ Ղարաբաղյան կոնֆլիկտում կարծես թե ինչպես Հայաստանում առաջին նախագահները նշել, բանալիները գտնում են Ռուսաստանի մոտ եւ պետք է դա պատվիրակել ու դա բոլորն էին հասկացել։ Հիմա ես չեմ կարծում, որ նաեւ այս ԱՄՆ-Իրան պատերազմի ֆոնին, ինչքան էլ արևմտյան աղբյուրները նշում են, որ
Ռուսաստանը ինչ որ չափով օգնում է Իրանին եւ այլն, պարզ է որ այս ոնց որ Իրանը այդ գինը վճարել է ստանձնելու ինչ որ կարևոր դեր ռեգիոնում ու չեմ կարծում որ Ռուսաստանը ինչ որ ձև կարողանալու է խոչընդոտել։ Գուցե ինչ որ նեղացվածություններ կլինեն, բայց ռեալ ինչ որ հակաքայլեր դրա դեմ ու բացի հակաքայլեր ինչ են առաջարկելու Իրանին դրա դիմաց։ Ուղղակի մի քիչ անհնար է պատկերացնել ինչպես պետք է խոչընդոտեն ընդհանրապես այդ գազի մատակարարմանը եւ այլն։ Ու նաեւ նշենք, որ երբ որ խոսում էր Հայաստան-Իրան այդ նախնական համաձայնությունը 2000-ականներին, Ռուսաստանը իրական խոչընդոտել է։ Եվ հենց Ռուսաստանի ակտիվ միջամտությամբ է, որ այսօր օրինակ իրանական գազը այդքան քիչ այո, քիչ ներգրավվածություն ունի մեր էներգետիկ անվտանգության մեջ։ Հիմա ով ումից պետք է նեղանա։ Իրանը նույնքեւ կարող է ասել դու Ղարաբաղյան կոնֆլիկտը շահարկելով Հայաստանին փորձել ես տարբեր կախվածության մեջ գցել, որից դուժել եմ հենց ես։ Այսինքն ես չեմ կարծում թե պատմական, թե քաղաքական, թե էսպահի, էզրոպեական իրադարձությունները չեն հուշում, որ Ռուսաստանը կարողանալու է ինչ որ բան հիմնավորել Իրանի դեմ։ Չմոռանանք, որ Ռուսաստանն եւ Իրանը ըստ էության դաշնակիցներ չեն էլ եղել, իրենք մրցակիցներ են, կան եւ մնալու են։ Իրական հենց Ռուսաստան, Իրան, Թուրքիա այդ երանգյունի միշտ այդ մրցակցային դաշնակցային հարաբերություններ, օրինակ հիմա նույն սանկցիաներից խուսափելու համար իրականում ռուսները օգտվել են հյուսիս-հարավ երթուց, այսինքն իրենցից միջև ներքև իրանք այդ երթու են, այսինքն ինչքանով որ հնարավոր է համագործակցել, ինչքանով որ հնարավոր է մրցակցել։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնեմ այսօր զրուցակիցներ Restart հիմնադրամի ծրագրերի համակարգող Յուրի Մովսիսյանը, ես Լևոն Սարդարյանն եմ, կհանդիպենք վաղը նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։